Ալիևը թիկունքից հարված է Ռուսաստանին։ Մենք բացահայտ հայտարարում ենք։ Ծարի հետևում չենք թաքնվում։ Armblog.info.com գրում է։ Մենք աջակցում ենք Ուկրաինայի տարածքային ամբողջականությանն, ինչպես մյուս երկրները, եւ դա բացահայտ հայտարարում ենք ծարի հետևում չթաքնվելով։ Այո, մենք չենք ժխտում, որ լավ հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ։ Միջազգային իրավունքի սկզբունքները ոչ մի դեպքում չպետք է խեղաթյուրվեն քաղաքական գերակայության պատճառով։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Սակայն Ադրբեջանի ղեկավարի խոսքով միջազգային հանրությունն այլ բան է ասում Լեռնային Ղարաբաղի հարցում։ Նույնիսկ ուկրաինական իրադարձությունից առաջ միջազգային հանրությունը միշտ շատ բաց ձևով աջակցել է Վրաստանի եւ Մոլդովիայի տարածքային ամբողջականությանը, բայց երբ խոսքը հասավ մեզ, ուղերձը հետեւյալն էր՝ Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր կնքիր։ Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ն արձագանքել է Իլհամ Ալիևի հայտարարությանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Ադրբեջանի եւ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հաջորդ հանդիպումը նախատեսվում է անցկացնել մայիսին Բրյուսելում։ Տեղեկությունը ճշտելու համար լրավաբան.net-ը կապ հաստատեց Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակ Վահան Հունանյանի հետ։ Այս պահի դրությամբ նման հանդիպման մասին տեղեկատվություն առկա չէ, նշեց նա։